Ուրեմն ամիջապես սրանից հետո մենք արդեն սկսում ենք կոնկրետ այդ ինչ որ մենք գրեցինք, որ ոչնչացնելու եւ զրոյացնելու ծրագիրը հիմա իրականացնելու, ուրեմն ինչ ենք անում։ Այդ թերթիկի վրա հիմա մենք ունենք գրած մեր տեքստը, չէ՞, եւ ներքևում տեղադրված մատրիցա։ Այդ թերթիկի հետ մենք աշխատելու ենք, ուրեմն 3 6 9 12 15 օր։ Հա, որտեւ կանենք եւ այս մասն էլ կանենք, էլի սովորաբար չի արվում, բայց մենք կանենք։ Ուրեմն ինչի մասին է խոսքը։ Առաջի հերթին, հա, այս աշխատանքը ինքը կոչվում է ռամաշկա երիցուկ, հա։ Այստեղ արդեն այս գծերը մեզ պետք են, կներեք, ես ձեռքով կգծեմ, հա։ Ինչպես է դա արվում։ Երիցուկի թերթերը, հա, ինքը սկսում ենք այս աջ անկյունից, հետագայում այսպես, հիմա դեռ չնկարեք հանկարծ, այսպես նկարելով, հա, ես նկարում եմ ուղղակի, որ հետո նստեմ և բացատրեմ, թե ինչ ենք ասելու նկարելու ընթացքում, այսպես մեջտեղով տանելով նկարում ենք թերթիկ, երկու հատ թերթիկ, այսինքն իմ ասածը դա է, որ առաջի 3 օրը, այսինքն 3-3 օր ենք աշխատելու, հա, 3 օր այս թերթիկի հետ, 3 օր այս թերթիկի հետ, 3 օր այս թերթիկի հետ եւ 3 օր այս թերթիկի հետ, 4, 12, հա, 12 օր։ Ուրեմն այսինքն այստեղ ինձ դա է հետաքրքրում, որպեսզի մենք պետք է հասկանանք, որ ոչ թե այսպես ենք մաքրելու նեգատիվը, հա, այլ թերթիկով, այսինքն по диагонали 6 10 12 էներգիաների հետ ենք սկսում աշխատելու։ Ուրեմն ի՞նչ ենք անում մենք։ Մենք դնում ենք այդ մատրիցայոն այդ գրած թերթիկը, դնում ենք մեր կողքը, բացում ենք մեր ֆայլը, հա, եթե ATA տպել եք, ուրեմն եթե դուք ֆայլի վրա եք աշխատում, ուրեմն ֆայլում հիմա այսպես այդ նեգատիվները հավաքում եք ձեզ համար, որպեսզի հեշտ լինի ասելը, եթե ոչ, ապա ուղղակի ինձ հետ միացնում եք տեսագրությունը եւ ինձ հետ ինձ լսելով կրկնում եք այն, ինչ ես հիմա կասեմ։ Ուրեմն առաջի հերթին, առաջի փուլը դա ուրեմն այսպես է, այսինքն մենք առաջի քայլով ի հայտ բերեցինք հայերի բացասական որակները, երկրորդ քայլով ես պատահական չէ, որ անցյալ տեսահոլովակներում ասեցի, որ շատերի մոտ ըմբոստություն կառաջանա, հակաճառելու ցանկություն կառաջանա, ինձ լրացնելու ցանկություն կառաջանա, չհամաձայնվելու ցանկություն կառաջանա, եւ ճիշտ ասած, որ սպանեք հայերեն չեմ կարող ասեմ, ռուսերեն դա կոչվում է внутренний саботаж, այսինքն դա հենց մեր այն ներքին գիտակցություն, մեր այն ներքին մասն է, որ ինքը իրականում այդ որակների տերն է եւ որ ինքը գիտակցում է, որ իր հետ հիմա պատրաստվում են ինչ որ բան անեն եւ ինքը սկսում է դիմադրել, հա, այդ ջղայնությունը, ինքը ավելի շատ է խոսում նրա մասին, որ մենք իրոք այդ որակները մեր մեջ ունենք, ինչքան ավելի շատ ենք ջղայնանում այդ որակների վրա, դա այդքան ավելի շատ է խոսում նրա մասին, որ հենց մեր համար այս ամբողջ գործողությունը ինքը հատկապես կարևոր է։ Ուրեմն առաջի քայլով մենք ի հայտ ենք բերում եւ մեր մեջ կարող է ըմբոստություն առաջանա այդ ինֆորմացիայի հանդեպ։ Դրա համար երկրորդ քայլով մենք նորից կարդում ենք այդ բացասական որակները, բայց այդ ռամաշկայի թերթիկի հերթականությամբ, ինչպես տեսնում եք, այդ 10 էներգիան մենք անընդհատ կրկնելու ենք, չէ՞, եւ առաջի հերթին անց ենք կացնում ընդունելության պրոցեդուրան, այսինքն մենք լսեցինք, որ մենք թերություն ունենք, հետո մենք պետք է այդ թերությունը ընդունենք, որպեսզի եւ որ սկսում ենք աշխատել, որպեսզի իրանից ազատվենք, մենք իրանից ռեալ ազատվենք, այսինքն գիտակցությունը կամ ենթագիտակցությունը ինքը չդիմադրի մակրագործման պրոցեսին։
դրա համար երկրորդ քայլով, հա, մենք առաջի 3 օրը սկզբում վերցնում ենք մեր թերթիկը, առավոտյան եւ երեկոյան թերթիկի հետ նստում ենք եւ կարդում։ Եվ այդ էներգիաների կարդալը սկսում ենք այսպիսի նախադասությամբ. Ես ընդունում եմ, երբ որ մենք խոսում ենք, երբ որ մենք, եթե դուք անում եք Հայաստանի մատրիցան, ուրեմն դուք ասում եք, ես ընդունում եմ, որ մենք հայերս կասկածամիտ ենք, չենք վստահում, խոցելի ենք, այլ մարդկանց կարծիքից և դատողություններից կախված ենք, գնահատում ենք միայն արտաքին գեղեցկությունը, մակերեսային ենք, անկարող ենք զգալ խորը էմոցիաներ, լինել անկեղծ ու նվիրվել մեր զուգընկերներին, քմահաճ ենք, անկայուն, ալարկոտ, ընկնում ենք դեպրեսիաների մեջ աշխարհի անկատարության պատճառով, իզորու չենք ընդունել աշխարհն ու մարդկանց ամբողջովին, կենտրոնացած ենք իրենց արտաքինի վրա, չենք հասկանում, չենք ցանկանում տեսնել ճշմարտությունը, վարդագույն ակնոցներով ենք նայում կյանքին, վախ կոտ ենք, կարող ենք լինել շատ նեղաց կոտ, ատելության զգացումով, վրեժ խնդիր, հա, անինքնավստահ ենք, կենտրոնացած ենք հարաբերությունների և կյանքի հաճույքների վրա, հա, հիմա, ես ընդունում եմ, որ մենք հայերս անցանք 10-րդ կոտին, հա, պասիվ ենք, նախաձեռնության, նախաձեռնող չենք, կյանքի նպատակի բացակայություն ունենք, թեթև ներշնչվան հակում, չենք ցանկանում զարգանալ հոգևորով և ընդհանրապես զարգանալ, ալարկոտ ենք սեփական ֆիզիկական մարմնի հանդեպ, կյանքը անիմաստ ենք վատնում, ուրեմն ուժեղ մարդկանցից հեղինակություններից կարճած ենք, անինքնուրույն ենք, սեփական անձի նկատմամբ ուրեմն սեր չենք տածում, հա, անհավատ ենք սեփական ուժերի հանդեպ, առաջին քայլը վախենում ենք կատարել, ուրիշների կողմից քայլ ենք ակնկալում, դժվարանում ենք որոշում կայացնել և ընտրություն կատարել, և մեր ինտուիցիան գտնվում է քնած վիճակի մեջ, հա, հաջորդը, անցանք 12-ին, ես ընդունում եմ, որ մենք հայերս անձնազոհ ենք, սիրում ենք, բացակայում է սերը սեփական անձի հանդեպ, կպչուն ենք, ձանձրացնող հոգատար և ուշադիր, մարդուն սիրո օբյեկտին չափից դուրս կապված, ցանկանում ենք իրականություն, ցանկանում ենք տարապել, կախված ենք վիճակներից, կանգնած ենք, շարժում չկա, հա, մեր կյանքում, հաճախակի դեպրեսիաների մեջ ենք հայտնվում, ցավոտ իրավիճակների, ապրում ենք ապացիաներ, հոգնածություն, անտարբերություն, կպչուն մտքեր ունենք, որ սեր չկա և որ մեզ ոչ մեկ չի սիրում, խրով կանենք, խոցելի ենք, ցանկություն չունենք ապրել սեփական կյանքով, անընդհատ ժամանակ ենք հատկացնում մտերիմներին, երեխաներին, ամուսնուն, ծնողներին, ընկերներին, բայց ոչ մեզ, հա, չենք սիրում սովորել, զարգանալ, բացական մտածելակերպ ենք գերիշխում, նոր կյանք սկսելու և հինը բաց թողնելու անկարող ենք, ուշանալու սովորություն ունենք, ուրիշների պրոբլեմներով չափից ավել ծանրաբեռնված ենք, հա, ուրեմն սա մենք կարդացինք առաջին թերթիկը և ուրեմն բացահայտեցինք, ընդունեցինք, որ սա մեր ազգի մեջ կա, նորից եմ նկնում, կարևոր չի, մենք գիտակցում ենք, չէ, թե չենք գիտակցում, և հաջորդ քայլով, հա, մենք սկսում ենք ուրեմն արդեն ոչնչացնել այդ նեգատիվը մեր ազգային մենտալիտետի մեջ։ Ինչպես է դա արվում, ես հիմա ձեզ կօգնեմ, որովհետև ես նորից կկարդամ այս բացասականները, հա, կամ կարող եմ չկարդամ, կարող եմ ուղղակի պատմեմ, դուք հետ կդարձնեք որտեղ, որ ես այս ամեն ինչը կարդում էի և լսելով ինձ հետ միասին կրկնելով, բայց ուղղակի
ուրիշ բան պետք է ասեք։ Եթե առաջին անգամ մենք ասում ենք, ես ընդունում եմ, որ մենք հայերը, հա, ունենք այս բացասական բաները, ուրեմն երկրորդ անգամ մենք ասում ենք, այսպես ռամաշկայի ուրեմն երիցուկի տերևը գծելով դանդաղ ձեր գրիչը դնում եք, դանդաղ չեք սխմում, որտեղ դուք երեք օր, օրը երկու անգամ իրա վրա նկարելու եք, հա, այսպես շատ թեթև դնում եք, դանդաղ առաջ գնալով ասում եք, ուրեմն հայերը ազատվում են, հա, եւ թվարկում եք 6-րդ էներգիայի բացականը, հետո 10-րդ էներգիայի բացականը, հետո 12-րդ էներգիայի բացականը, հա, ու այսպես դանդաղ այս բանը երիցուկի տերևները նկարում եք, հա, առաջի անգամ ասում եք, էլի ամեն անգամ ամեն կոդին անցնելուց ասում եք, հայերը ազատվում են, այսինչից հայերը ազատվում են, 6-րդ կոդը թվարկեցիք, հայերը ազատվում են, 10-րդ կոդը թվարկեցիք, հայերը ազատվում են, 12-րդ կոդը թվարկեցիք, թե ինչերից, հա, եթե կարիք կա, ես հիմա կարող եմ նորից կրկնեմ հենց այդ ֆրազայով, որպեսզի ձեզ, ասենք, դուք չկարդաք հետո, հա, որտեղ կարդալու գծելը մի քիչ դժվար է, էլի, ես ուզում եմ, որ այդ աշխատանքը մենք լինենք իրար հետ անենք, որպեսզի ես ձեր կողքին լինեմ ու մաքսիմալ հեշտացնեմ ձեր աշխատանքը, էլի, ուրեմն այդ թերթիկները գծելով դուք արտասանում եք, հայերը ազատվում են կասկածամտությունից, անվստահությունից, խոցելիությունից, այլ մարդկանց կարծիքից և դատողությունից, կախվածությունից, դրանք ազատվում են նրանից, որ գնահատում են միայն արտաքին գեղեցկությունը, մակերեսային են, անկարող են զգալ խորը էմոցիաներ, լինել անկեղծ ու նվիրված իրենց զուգընկերոջը, քմահաճ են, անկայուն, նրանք ազատվում են ալարկոտությունից, ընկնում են, ազատվում են դեպրեսիայի մեջ, աշխարի այդ դեպրեսիայի վիճակից, աշխարի անկայունության պատճառով, հա, հայերը ազատվում են այդ անկարողությունից ընդունել աշխարը և մարդկանց ամբողջովին, հա, նրանք ազատվում են միայն արտաքինի վրա կենտրոնացումից, հայերը ազատվում են ճշմարտությունը չտեսնելու ցանկությունից, հա, նրանք ազատվում են աշխարհին վարդագույն ակնոցներով նայելու հակումից, հա, ազատվում են վախից, ազատվում են նեղացկոտությունից, ուրեմն ազատում են ատելությունից, վրեժխնդրությունից, հա, հայերը ազատվում են բանից, այդ ոչ թե ինքնավստահությունից, այլ հակառակը, անինքնավստահությունից, ազատվում են ուրեմն իրանց չափից ավելի կենտրոնացումից հարաբերությունների և կյանքի հաճույքների վրա, հա, հայերը, անցանք 10-ին, հայերը ազատվում են պասիվությունից, նախաձեռնության բացակայությունից, կյանքի նպատակի բացակայությունից, նրանք ազատվում են թեթև ներշնչվելու հակումից, ազատվում են ուրեմն այդ հոգևորի մեջ զարգանալու ցանկության բացակայությունից, ազատվում են ընդհանրապես զարգանալու հակում չունենալուց, ազատվում են ալարկոտությունից, սեփական ուրեմն ֆիզիկական մարմնի հանդեպ, հայերը ազատվում են այդ կարճված վիճակից, իրենցից ավելի ուժեղ մարդկանցից և հեղինակություններից, իրանք ազատվում են սեփական անձի հանդեպ սիրո բացակայությունից, ազատվում են անհավատությունից սեփական ուժերի հանդեպ, հայերը ազատվում են առաջինը քայլ կատարելու վախից, հա, հայերը ազատվում են դժվար այդ որոշումներ կայացնելու դժվարությունից, հա, և
հայերի ինտուիցիան զարթնում է։ Լավ, եւ ասում ենք 12-ին, այդպես, այդ ամբողջ ընթացքում, այդպես առանց շատ սխմելու, որպեսզի երրորդ օրը թուղթը չծակվի, այսպես բարակ ձեզ համար թեթև գծելով այս ամենը ասելով անցնում ենք։ Անցնում ենք 12-րդ կոդին, հա։ Ուրեմն հայերը ազատվում են անznազողությունից, սիրո բացակայությունից սեփական անձի հանդեպ, ազատվում են կպչունությունից, ձանձրացնող հոգատարությունից եւ ուշադրությունից, ազատվում են մարդու սիրո օբյեկտին չափից դուրս կապվածություններից, ազատվում են տարապելու ցանկությունից, ազատվում են կախված վիճակներից, ազատվում են կանգառից, շարժման բացակայությունից, ազատվում են դեպրեսիաներից, ցավոտ վիճակներից, ապաթիայից, հոգնածությունից, անտարբերությունից, հայերը ազատվում են կպչուն մտքից, թե սեր չկա եւ ոչ ոք իրենց չի սիրում։ Հայերը ազատվում են խրովկանությունից, խոցելիությունից, ցանկություն չունենալուց ապրել սեփական կյանքով, անընդհատ ժամանակ հատկացնել մտերիմներին եւ բարեկամներին, հա, հայերը ազատվում են այդ սովորելու եւ զարգանալու ցանկություն չունենալուց, հայերը ազատվում են բացեսական մտածելակերպի գերիշխումից, նոր կյանք սկսելու եւ հինը բաց թողնելու անկարողությունից, նրանք ազատվում են ուշանալու սովորությունից եւ ուրիշների պրոբլեմներով չափից ավելի ծանրաբեռնվածությունից։ Ուրեմն ամեն օր առավոտ եւ երեկոյան դուք ձեր գրիչով կամ մատիտով նկարելով այս տերևը արտասանում եք այն տեքստը, կարող եք միացնել ձայնագրությունը եւ ինձ հետ միասին կրկնել այն ամենը, ինչ որ մենք հիմա ասացինք։ Սա կդեպի 3 օր, 3 օրից հետո մենք ձեզ հետ կհանդիպենք եւ կգծենք երկրորդ